Գյումրի մաքսատան դեպքում նշեցիք, որ շինարարների փաստորեն սխալ ուշման արդյունքում էր, այստեղ որտեղ ախ։ Ես ասեմ, նախ Գյումրի պարագայում էլի ասեմ, որ մեղքը ամեն դեպքում ժամկետներ հրապարակողինն է, անկախ նրանից, թե ինչպես տեղեկատվության վրա է ինքը հիմնվում։ Ես ոչ մի պարագայում տվյալ դեպքում ձեր ասած օրինակում մեղքը չեմ կարող բարդել շինարարների վրա։ Շինարարներն էլ են փորձել, երևի թե լավատես լինեն։ Ժամկետ հրապարակողը դուք եք ասում։ Ժամկետ հրապարակողը ես եմ, հետո ապաս դրա պատասխանատվությունն էլ ինձ։ Իսկ ԿԴՄ-ների պարագայում որտեղ առաջացավ դարձավ խնդիրը, որպես ժամկետների հետաձգման։ Ժամկետների, չէ, մենք ուղղակի մեր գործընկերների խոսքին հավատացինք, եւ մեր գործընկերներից շատերը չէին պատկերացրել, որ հսկիչ դրամարկային մեքենաները դրանք ուղղակի սարքավորում ձեռք բերելու, վաճառելու այդպիսի էլեմենտար գործառույթ չի, կամ գործունեության տեսակ չէ։ Հսկիչ դրամարկային մեքենան ինքը բազմաֆունկցիոնալ սարք է, որը պետք է ունենա իր ծրագրային ապահովումները, պետք է թույլ տվություններ եւ լիցենզիաներ ստանան այդպես բանկային համակարգի, որպեսզի օրինակ post terminal-ի ֆունկցիան աշխատի։ Եվ մեր գործընկերները երևի թե լավ չէին պլանավորել, որ դա մի քիչ ավելի խորքային, եթե կարելի ասել, մի քիչ ավելի համապարփակ գործունեությունն է, որ իրանք պետք է իրականացնեն։ Իրենց ասած կանխատեսումների հիման վրա մենք փորձել ենք հանրությանը ներկայացնել որոշակի ժամկետեր։ Դեկտեմբերը կարծում եմ, որ առաջի խմբականակի համար կլինի, իսկ հունվարից սկսած կարծում եմ, որ շատ արագ մենք խնդիրը կարգավորացնենք։ Չորս ընկերություն կա։ Նախկինում 14 այդպիսի մտադրություն հայտնածներից 4-ը կոնկրետ աշխատում են, իսկ 2-ի մոտ շատ ավելի կոնկրետ բաներ կան, հաջողություններ կան։ Դա էլ էր ճանապարհ, բայց եթե մենք ինչ-որ փուլում այդպիսի որոշում կհասնեինք, մեզ կմեղադրեին, որ մենք ազատականացման կեղծ օրակարգենք ձևավորել։ Աշխատելու է, ուղղակի մենք պետք է համբերությամբ զինվենք, եւ ես մի բան եմ ասեմ, ՀԴՄ-ի չլինելը տնտեսական հեղափոխությանը կամ տնտեսական զարգացումներին բնականաբար ազդեցությունը շատ ոչ էական է։ Շարունակեմ, ասեմ ինչու, որովհետեւ ցանկացած գործունեության տեսակ կարող է նաեւ իրականացվել առանց հսկիչ դրամարկային մեքենայի այսօրվա գործող հաշվարկային փաստաթղթերի դուրսգրմամբ։ Բացառություն են կազմում այն ոլորտները, որոնք իհարկե միայն կանխիկ դրամույով են օրինակ առևտուր անում եւ վերջնական սպառողի հետ անմիջական գործողություններ են կատարում։ Վարչապետի քմահաճույքով աշխատանքից ազատված հետո իր քմահաճույքով աշխատանքի վերցնելու ցույցն տված մաքսային աշխատողնա, նախ դուք ինչպես եք վերաբերվում դրան, հա՞, մի քան։ Այս ես ընդհատեմ ասեմ, նախ դուք մի քիչ կորեկտ եք ձևակերպումների մեջ, որովհետեւ այն ձեր ասած քմահաճույք կոչեցյալը, կարծում եմ, որ բազմաթիվ առիթ ենք ունեցել, ասենք, որ ես կոնկրետ դա ձեր հետ քննարկելիս, ձեր հետ կիսվելիս, ձեր հետ հաղորդացվելիս, դա մեկնաբանել եմ որպես վարչապետի հորդոր։ Վարչապետի հորդորին արձագանքել է տվյալ անձը, եւ այդպիսի թեմայի շուրջ քննարկումներ անելիս վարչապետը կարծիք է հարցրել ինձանից։ Ես ասել եմ իմ տեսակետը, վարչապետը որոշում է կայացրել եւ Facebook-յան գրառում է կատարել, եւ անձը ընդունելով մեր հրավերը եկել է աշխատանքի անցել պետական եկամուտների կոմիտեի ներքին անվտանգության վարչությունում մաքսային մարմինների վերահսկողության բաժնում որպես ավակ մաքսային տեսուչ։ Ինչ վնաս։ Նարեկ ջան, ի՞նչ վնասի մասնա խոսքը։ Անձը դիմումա ներկայացրել, ազատվելա, անձը դիմումա ներկայացրել, ընդունվել աշխատանքի։ Պաշտոնի, պարոն Մամունյան։ Համարժեք պաշտոնի։